Լավ հարց է։ Ապրեք երեխեք ջան։ Հիմա բացադրեմ։ Ծառերը իրենց սնունդը ստեղծում են արևից, ջերից և օդից։ Ձմռանը արևի լույսը և ջերմությունը քիչ է, և ցրտից ջուրը սառչում է։ Եթե ծառի մեջ պարունակվող ջուրը սառչի, ծառը կմահանա։ Այդ պատճառով ծառը տերևից վերցնում է ջուրը և սննդարար նյութերը և պայստավորում ձմռան համար բնի և արմատների մեջ, ճիշտ այնպես, ինչպես մայրիկները ձմռան համար պայծոներ են պատրաստում։ Ձմռան ընթացքում ծառերը դադարում են աճել, կարծես քնում են, ինչպես որոշ կենդանիներ։ Եվ քանի որ տերևները այլևս սնունդ չեն կարող ստեղծել, ծառը նրանցից ազատվում է։ Տերևները թափվելով գետնին, ծառայում են որպես ծածկոց, տակ պահելով ծառի արմատները։ Իսկ երբ ձուն է գալիս, այն կրկնակի պաշտպանում է ծառի արմատները ցրտից։ Ի տարբերություն մյուս ծառերի մշտադալարները պահում են իրենց տերևները, քանի որ կարողանում են իրենց ասեղներում պարունակվող ջուրը պաշտպանել սառչելուց և շարունակում են օգտագործել դրանք ձմռանը սնունդ ապավելու համար։ Եթե կուզեք ավելի շատ բան իմանալ ծառերի մասին, եկեք տնգարան, միացեք գարնանը կանաչ այծերին դեպի կարին, դեստեսություն երեխեք ջան, սպասում եմ ձեզ։